Հերթական այսօր գործակալքաբարականի նիստում Երևանի քաղաքապետը նորից անդրադարձել է այդ նստարանների թեմային, որի մասին նաև դուք եք բարձրաձայնել, որ ստացվում է, որ բավականին թանկ է գնել քաղաքապետարանը, մինչդեռ այդ հայտի որակը այն չի եղել, և սկզբում ասել են, որ անգամ պատրաստվել են ձեզ դատի տալ այդ հրապարակման համար, բայց պարզվում է, որ այսօր, այսպես ասած, այդ հարցը նորից բարձրացվել է և 20 օր ժամանակ են տվել ուսումնասիրություն անելու, ինչ կասեք այս գործի հետ կապված։ Ինչ է սկզբում, այսպես ասած, ձեզ դատարան տանում, հետո խոստովանում, որ իրականում խնդիր կա տակ։ Դա ես հետ ստերնում եմ կոռուպցիան տար, ինչպես որ Տիգրան Ավինյան ասեց, այդտեղ չի տեսնում կոռուպցիան տար, այդ միանշանակ կոռուպցիա կա, քանի որ միջև տեսանյութը հանրայնացնելը, ես Մալեցա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարին տեղեկացել էի նստարանների խնդիրների մասին, կարծես թե ինձ պարզ դառա, որ ինքը ընդունել էր սխալը և կշտկել կտային, բայց ցավոք իր արած հայտարարությանը դա այլ բան ապացուցեց, որ ամենի հետև ինքը կանգնած է և ընդհանրապես նախորդ գործակալական նիստում ինքը պաշտպանեց, որ ասեց ավելի լավն է, ավելի թանկ արժի, ինչպես որ ինքը ասեց, հլը մի բան էլ թանկ է, հա, ու ինձ պատասխանատվությանը ուզում ենթարկի։ Դա իհարկե նորմալ չի և իհարկե… Այսկան ինչ գին է վճարել դրա համար քաղաքապետարանը և ինչ գնի աժողությամբ է եղել, որն է այդտեղ խնդիր եղել գուցե… Դե խնդիրը այն է, որ փայտը իսկ սկզբանը չի համապատասխանել տեղադրված փայտերի հետ, այսինքն տերասային փայտից պիտի ելներ, բայց դա անվորակ չափ փայտից են տեղադրվածել, ինքստինքյան արդեն դա խախտում է և հենց նույն օրինակը Երևանյան լճի նստարաններում են, որ քաղաքապետարանը գնել է 50,700 դրամով, բայց այլ տեղ ավելի վատ նստարանը, նույն նստարանը գնում է թանկ գնով։ Ինչքան թանկ, 137,000 է այդ նստարանների արժեքը։ Ինչ է կարծում, սրատակ, այսպես ասած, գուցե այսպես աշխատանքային խնդիրներ կա, թե միտումնավոր, օրինակ, շատ գին են տալիս, հետո ով որ գործանում է, ինքն է փորձել այդ կարգերը չպահպանել, ավելի էժան փայտ տալ, այստեղ գուցե քաղաքապետարանը չի էլ իմացել, որ օրինակ ինքը պատվեր է տվել այս փայտից, բայց ուրիշ բան է ստացել։ Շատ բարի, դա միանշանակ կոռուպցիոն տար, որտեղ 137,000 դրամով տերասային փայտից նստարանները չեն կարողանալու տեղադրել, որտեղ այդ նստարանները ավելի թանկին արժի, այսինքն մասնակիցները կտեսնեն, որ տերասային փայտը ինքստինքյան մասնակիցները չեն մասնակցի, որտեղ այդ գնով չեն կարողանալու նստարանները բերել, բայց ով որ տեղյակ է, որ ինչ պիտի լինի, կմասնակցի և էժանս նստարանները կբերեն կմատակարարեն։ Բայց ձեզ էլ դատարան չեն տանելու այսօրվա որոշումից հետո։ Դե կարծեմ թե չէ, բայց հույս ունեմ գոնե այս անգամ ինձ վրա մահափորձ այս երիկուն չեն կատարի։